Ողջույն ձեզ, սիրելիներս, այսա թող միանան, շուտով կսկսենք մեր ծառայությունը, մեր միասին շփվելը։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ։ Տեր օրհնի, ողջույն ձեզ, սիրելիներս, այսա թող միանան, շուտով կսկսենք մեր Այսօր մենք հրաշալի հյուր ունենք, փորձեցի այս ֆորմատով անենք, մեր Վալերին հրավիրեցի, որպեսզի վկայությունով շփվենք մի փոքր, կպատմի իր կյանքից, կվկայի իր կյանքից, իր աշխարհի եղած ժամանակը, հոգևոր եղած ժամանակը, մի խոսքով հրաշալի ժամանակ ունենանք, սպասենք թող միանան մարդիկ, 2 րոպե ու կսկսենք աղոթքով, ամեն, Աստված օրհնի ձեզ, Ձեր էջերում կարող եք կիսվեք, սիրելիներս, եթե ունեք թմրամոլներ, ալկոհոլիկներ, բանտարկյալներ, կախվածության մեջ լինող մարդիկ ունեք, խաղամոլությունից գերված, կախված մարդիկ ունեք, ծանոթներ ունեք, կարող եք միանալ, կարող եք կիսվել ձեր էջերում, որպեսզի նրանք էլ դիտեն, նրանք էլ միանան, վերջում աղոթք ենք անելու, աղոթելու ենք նրանց համար բոլորի Իմ ձայնս ես հավատում եմ, որ լավ է, չէ։ Կներեք ես մի հատ ստուգեմ հեսա։ Ամեն, Աստված օրհնի ձեզ։ Ամեն, փառք Աստծուն, եկեք սիրելիներս կիսվենք մեր էջերում նոր միացողների համար, կիսվենք մեր էջերում, ովքեր որ ունեն բարեկամներ, հարազատներ, թմրամոլներ, ալկոհոլիկներ, բանտարկյալներ, կախվածության մեջ լինողներ, խաղամոլներ, շնության մեջ բռնված մարդիկ, կիսվեք ձեր էջերում, ձեր հարազատ բարեկամներն է թողնային, ընկերներն է թողնային, եթե ինչ որ հարցում օգուտ կտա իրանց, փառք Աստծուն, կարող ենք հետագայում կապնվենք, նաև շարունակենք մեր շփումը։ Աստված օրհնի ձեզ, աղոթքով գանք Տիրոջ առաջ, խնդրենք Տիրոջը, թող իր ներկայությունով այցելի մեզ, հետո կունենանք հրաշալի հարցազրույց, հրաշալի վկայություն եւ այսօր այսպես կանենք մեր ծառայությունը։ Եկեք խոնարհեցնենք մեր գլուխները եւ աղոթենք։ Սիրելի Հիսուս, փառք ենք տալիս քեզ, գոհանում ենք քեզանից այս հրաշալի հնարավորության համար, այս ծառայության համար, Տեր, բանտերի ծառայության համար, վերականգնողական կենտրոնի ծառայության համար։ Տեր, շնորհակալ ենք, որ մեզ հանեցիր թմրադեղերից, հանցագործ աշխարհից, շնորհակալ ենք, որ հանեցիր ալկոհոլից, գողությունից, շնությունից, խաղամոլությունից, շնորհակալ ենք, Տեր, որ փրկեցիր մեզ, անհնարինը հնարավոր դարձրեցիր մեր կյանքերում, Տեր իմ Աստված, եւ մենք այսօր վայելում ենք քեզ, վայելում ենք խաղաղությունդ, վայելում ենք սերդ, շնորհակալ ենք, Տեր իմ Աստված, օրհնիր մեզ, Տեր իմ Աստված, եւ օգնիր մեզ, որ մենք կարողանանք այսօր բաժնեկցենք, կիսվենք այն խոսքը, որ դու ունես մեզ համար, այն վկայությունը, որ արել ես մեր կյանքերի համար, եւ ամեն դիտող Տեր իմ Աստված թող օրհնված լինի, եւ ամեն դիտողի կյանքում թող փոփոխություններ գա Տեր իմ Աստված, եւ ովքեր որ կլսեն, կմիաբանվեն եւ կաղոթեն Տեր իմ Աստված, թող հրաշքներ, նշաններ լինեն իրենց կախվածության մեջ լինողների համար, հենց իրենց համար, ովքեր որ գերության ու կախվածության մեջ են, թող թմրամոլը ունենա կյանք, հետ դառնա
մեղքի կյանքից հետ դառնա այդ գերության կյանքից, ստության կյանքից եւ փրկություն գտնի հարբեցողը Տեր իմ Աստված թող փրկվի ունենա կյանք Տեր իմ Աստված փառած թակավոր լսիր մեր աղոթքները խնդրում եմ պատասխանի թող քո ողորմությունը լինի Տեր այն մարդկանց վրա որոնք հարբեցողությամբ են տարված որոնց ընտանիքները քանդվում ա Տեր իմ Աստված թող քո գերնական ձեռքը լինի մեզ վրա Հիսուս Քրիստոսյանով, Տեր ովքեր որ խաղամոլության մեջ են, Տեր ջան, խնդրում եմ հասիր օգնության, այդ գումարները Տեր իմ Աստված, ոչ թե թող վատնեն խաղադրույքներ կատարելով, խաղատներ այցելելով Տեր իմ Աստված, այլ թող իրանց կյանքերի համար, իրանց ընտանիքների համար, երջանկության համար, ուրախության համար ծախսեն Տեր ջան, Հիսուսյանով արգելում են քեզ սատանա, որ ոչ մի խաղամոլության մարդկանց շտանես եւ այդ խաղամոլներին բաց թողես ու հեռանաս Հիսուս Քրիստոսյանով Տեր ջան աղոթում ենք շնության մեջ լինող աղջիկների թե տղաների համար որոնք թողել են իրանց կյանքը թողել են իրանց ընտանիքը գնացել են շնությունով են զբաղված կամ ինչ որ աղջիկներին են կապնվել չեն կարողանում ամուսնանան կամ ովքեր որ աղջիկներն են կապվել իրանց ընտանիքի մասին չեն կարողանում հոգ տանել Հիսուսյանով քանդվի այդ գերություն այդ անեծք այդ մարդկանց կյանքերից Հիսուս Քրիստոսյանով շնորհակալ ենք Տեր իմ Աստված խնդրում ենք Տեր բանտարկյալների համար որոնք որ բանտում են Տեր որոնք որ Տեր իմ Աստված ինչ պատճառներով հայտնվել են Տեր անազատության մեջ խնդրում ենք քո Սուրբ Հոգին որ կպնի նրանց այցելի նրանց ճանաչեն ճշմարտությունը լսեն խոսքդ կարդան խոսքդ աղոթեն Տեր եւ դարձի գան այդ չար ճանապարհից որ չկործանվեն այլ գան ու փրկվեն որտեղ դու ոչ ոքի մահ չես ուզում ոչ ոքի տանջանքը չես ուզում իմ Հիսուս իմ Քրիստոս Աստված Փառք ես Տեր իմ Աստված, թող հանցագործ մտածելակերպ այդ մարդկանց բաց թողի Հիսուսյանով եւ թող գա քո կամքը, քո ճշմարտությունը իրանց կյանքերի մեջ։ Հանուն Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անով աղոթեցինք եւ ովքեր որ դիտում են թող Աստծո հոգին իրանց կյանքերում լինի իր ներկայությունով Հիսուսի անունով։ Շնորհակալ ենք Տեր ջան։ Հալելույա։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, մենք սկսում ենք մեր ծառայությունը առաջին անգամ ճիշտ ասած այսպիսի ֆորմատով ենք անում առաջին անգամ ուղիղ եթերը ես հյուր եմ հրավիրել հյուրը մեր վերականգնողական կենտրոն անցած եղբայրներից է, վերականգնողական կենտրոնի ծառայողներից է, ովքեր որ չեն ճանաչում ներկայացնեմ Վալեր Նիկողոսյանն է մենք մի փոքր հարցերով կցանկանանք որպեսզի նա վկայի իր կյանքից վկայի թե ինչպես Աստված իրեն գտավ թե որտեղ էր եւ Աստված գտավ եւ բերեց եթե դուք ունեք հարցեր սիրելիներս կարող եք գրել մենք վերջում կանրադառնանք այդ հարցերին էլ եւ կաղոթենք ովքեր որ գերության մեջ են, ովքեր որ թմրամոլության կամ հարբեցողության կամ խաղամոլության, շնության, բանտերում ու գաղութներում են, կաղոթենք նաև իրանց համար։ Ամեն, Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, հարցերով սկսենք։ Նախ կուզենամ Վալեր ջան ներկայանաս մի փոքր պատմես ընդհանրապես որտեղ ես ծնվել, որտեղ ես ապրել Այնուհետև հարցերով կսկսենք։ Մի քիչ բարձր որ լսեն։ Հա, կներեք ես մի բան ասեմ, ճիշտ ասած ինքը ինձ զգուշացրել է, որ ռուսերեն լեզվով է խոսալու ես մի քիչ ուզում էի առաջ չընկնեի, բայց ասեմ Բաքվում է ծնվել, Բաքվում է մեծացել, դրա համար ռուսերենը կարողանալու այսօր մեր հետ կիսվի։ Խնդրում եմ, եթե հայերեն, ռուսերեն չհասկացողներ կան, ներողություն ենք խնդրում, բայց ինչ արած, մինչև սովորի հայերենը մեր Վալերը։ Բարև ձեզ, սկզբից հայերեն սկսեմ, հետո կշարունակեմ ինչքան իմ բարապաշս Երիկի կխոսամ։ Меня зовут, как сказал Артур, Валера Никогасян. Я родился в Баку. Мне 55 лет. Сейчас живу я здесь, в Армении. Уже давно живу в Армении. Родители, брат, сестра есть?
Да, есть родители у меня уже умерли. У меня есть брат, который живет в России. Мы два брата. У меня есть дочка, которая живет в Кафане от первой жены, которая умерла по молодости. Я, как сказал, 55 лет мне, и я сейчас не знаю, как мне начать, честно говоря, потому что я первый раз даю свидетельство такое, именно в прямом эфире. Я давал свидетельство свое, но я хочу, чтобы знали, что 55 лет, но у меня жизнь только начинается. И желаю всем всего того же. Ամեն Վալեր ջան, ես հարցերը հայերեն կտամ, բայց եթե քեզ հարմար է ռուսերեն պատասխանի։ Երբ եւ ինչպես սկսվեց փողոցային կյանքը եւ թմրադեղերը։ Как я уже говорил, я родился в Баку, именно в таком месте, где присутствовало именно мышление такое, что выходить можно было на улицу и сразу становиться в ряды этого преступного мира. В самом прямом смысле этого слова, потому что улица кишала этим. Вообще раньше это было как бы, да и сейчас это у молодежи еще есть. Я 18 лет, 17 лет уже начал заниматься наркотиками своими. И я как сейчас помню, у меня мать, потом уже, конечно, впоследствии сказала, что у нас в роду не было никто, кто занимался наркотиками или преступлениями, ни у меня, говорит, ни у твоего отца. Откуда это все пошло? И я как сейчас помню, что я ответил, именно как знал, так и ответил, что это пошло с улицы. Именно улица меня научила. Այսինքն փողոցը կարող է ազդեցություն ունենալ 100%. Это как раз повод. Шерджапата. Я выходил на улицу, у нас вокруг был один преступный мир, и все было основано на этом. Ну, вы помните, наверное, кто моего возраста знает советские времена, какие были годы, и все росло. И тем более я жил в таком месте, в такой улице, на Завокзальной жил, кто знает, где находится в Баку Завокзальный, будет знать, что такое Завокзальная улица. И именно там все это происходило. В 17-18 лет я уже попробовал сильные наркотики. И оттуда все пошло. И именно я как раньше, у меня было свидетельство до этого. Я как говорил, что от наркотиков до преступления один шаг. И так оно и получилось. Так что по наркотики я уже, это тяжелые, а легкие наркотики, марихуана и все такое я уже пробовал в 14 лет. В 15 лет это для меня уже было как бы пройденный этап. Улица научила меня всему тому, что вот потом было все последствия ее. Իսկ երբ որ առաջին անգամ օգտագործեցիք թմրադեղեր, ինչ էի կարծում, դուք մտածում էիք շարունակեք, թե մտածում էիք երբ ուզեք կարող եք դադարել այդ ամեն ինչը։ Конечно, вот сейчас я уже могу сказать, что запретный плод сладок. Mēs խնդրում եմ մի փոքր բարձր խոսենք, կներեք, հեսա փորձենք մի քիչ մոտեցնենք, մենք այնց ուզեցանք անենք, որ լավ երևանք, բայց սենց կարող ենք անել։ Ահա, լսում է, չէ, հիմա երևի։ Так что, кто пробовал наркотики, знает, что один раз попробовал, как говорится, запретный плод сладок. Ты к нему приучаешься, и, конечно, с каждым разом ты думаешь, что ты его бросишь, когда захочешь, но это все обман, это все мираж, и ты углубляешься все дальше, и дальше, и дальше, и глубже, и глубже. И потом ты даже, для тебя это становится твоим образом жизни. Այսինքն ես մտածում եմ, որ երբ որ ասում եմ փորձը փորձանք չի բերում, թմրադեղերի ու հանցագործ կյանքին դա ընդհանրապես չի վերաբերվում։ Այո։ Փորձը փորձանք չի բերում, կա Արմյանի միշտ ասում են, չէ, փորձը փորձանք չի бերում, դե մի հատ ես մտածում եմ թմրադեղերի հարցում այս ընդհանրապես Здесь не работает это. Именно можно даже в процентном состоянии возьмешь 90%, кто попробовал наркотики, тем более тяжелые наркотики, он будет продолжать дальше.
не знаю, это по моему вот этому, я уже, я не знаю, я, наверное, впоследствии скажу, но я 30 с лишним лет употреблял именно тяжелые наркотики. Разные тяжелые. 30 տարի մոտավորապես նարկոտիկ եք օգտագործել, հա? Да, 30 с лишним лет. И это попробовал, и все, пошло дальше. Так что трудно остановиться. Очень трудно остановиться. Այնպես որ սիրելիներս, ովքեր որ ընդհանրապես չեն օգտագործել, ովքեր որ երիտասարդ ծերունները մեզի կդիտեն կամ դիտում են, միակ բանն է, որ խորհուրդ է տրվում ընդհանրապես, որ երբեք չփորձենք, կապ չունի տղամարդ ենք, դե տղա ենք, մի հատ չանենք, տղա ենք, ամեն ինչ էլ պետքա փորձենք, ոչ, թմրադեղերը, նարկոտիկը միակ բանն է, որ կյանքում փորձել չարժի ու ինքը հենց փորձը փորձանք է բերում։ Ծերներս մեր կոչն է, որ երբեք թմրադեղեր չփորձեք օգտագործեք, ովքեր որ երիտասարդ ծերունդ են կամ ովքեր որ չեն օգտագործում ու հանկարծ շրջապատում ընկերները այսպես մի համոզմունք բերեն, բա դե տղա ենք, ամեն ինչից էլ մի հատ չփորձենք կյանքում, էսի չի գործում թմրադեղեր տա Աստված, որ ոչ ոքը չփորձեք, ես ինքս էլ գիտեմ ինչ գերություն է դա, իհարկե Վալերն է 30 տարվա թմրամոլ, նախկին թմրամոլ, վկայում է սրա մասին, որ ընդհանրապես փորձելը ինքը չի գործում, փորձը փորձանք չի բերում, այստեղ չի գործում, փորձը լավ էլ փորձանք է բերում թմրադեղերի աշխարհում, մի խոսքով։ Ձերնես երկրորդ հարցն եմ ուզում մեր Վալերի եղբորը տամ, ինչու առաջին անգամ հայտնվեցիք բանտում եւ երբ? Ну вот как раз я о том и говорил, что от наркотиков до преступности один шаг. Когда у тебя заканчиваются наркотики, а сначала они у тебя бывают, не знаешь откуда, деньги, а потом уже приходится их находить. А находить можно только преступным путем, потому что наркоман и преступник это все связано. Это в преступном мире все связано воедино. Большая часть в преступном мире именно занимается наркотиками. И поэтому первый раз уже именно, конечно, я не по наркотикам первый раз попался, я в 25 лет где-то попался за оружие и все такое. Это было не здесь, в Армении, но именно это было связано с наркотиками. Потому что все связано, именно через наркотики все идут твои беды. С чего ты начинаешь? Խոսքով 25 տարեկանում եք առաջին անգամ հայտնվել բանտում ու նարկոտիկից հանցագործություն եւ հանցագործության պատճառով դե բնական է բանտ։ Պարզ է։ Վալեր, իսկ ինչ որ մեկին նարկոտիկ առաջին անգամ նարկոտիկ սովորացրել ես օգտագործել։ В принципе, я скажу, я не могу припомнить, чтобы он сказал, я вот не употреблял наркотики, но этого, когда ты в этом состоянии, когда ты с наркотой, там тебе безразлично, он первый раз употребляет наркотики, не первый раз. Я имею в виду, больше и часто ты переступаешь такие черты, все вот эти границы, там первый раз он, не первый раз. У наркомана одна цель – дойти до своей цели. Хоть он первый раз поступил, я точно не помню. Наверное, скорее всего, было. Я не могу сейчас... Ես մտածում եմ, որ բոլորն էլ սկզբից երբ որ նարկոտիկ են օգտագործում, թմրադեղեր են օգտագործում, ասում են դա վատ բան է, բայց գալիս է ժամանակ, որ կարաս նաև մենք խորհուրդ ենք տալիս ընդհանրապես, ովքեր որ մեզ դիտում են, միգուցե այդպիսի կյանքի մեջ են, ընդհանրապես սիրելիներս, մյուսներին երբեք ու երբեք մի առաջարկեք թմրադեղեր, երբեք ու երբեք մի գովազդեք, այսպես ասած, այն մահը, որի մեջ դուք կաք, ովքեր որ անում են այդպիսի բաներ, ովքեր որ թմրանյութերով, թմրադեղերով տարված են, կախվածության մեջ են, խնդրում եմ ձեզ մաքսիմալ կերպով երբեք ու երբեք այնպես մի արեք, որ
այն դառնությունը, որ դուք եք կրում մեկ ուրիշն էլ, մեկ ուրիշի ընտանիք էլ կամ մեկ ուրիշի կյանքում էլ, դա ընդհակառակը փորձեք դուք դուրս գալ։ Այ ինչի, երբ որ մենք Քրիստոսի սերը ունենք մեր սրտերում, ամաչում ենք տարածենք ինչ որ մեկին, քարոզենք, ասենք որ ավատացյալ ենք, ասենք որ փրկելա, փոխելա, բայց թմրադեղ օգտագործելուց հանկարծ ու հանկարծ դե ընկերներ ենք, դե աղբերներ ենք, դե անմիատ ծխի հանգստացի, անմիատ խմի հանգստացի, անմիատ էսարա հանգստացի ու իբր թե մենք առաջարկում ենք մխիթարություն, դարդերի դարման, այսպես ասած, բայց նրանք գցում են գերության մեջ։ Մի խոսքով, Վալերա, երբևիցե ցանկացել եք թողնել թմրադեղերը եւ ստացվել է թե ոչ։ Ну, конечно, в самом начале сначала не хочешь ты бросать наркотики, это я больше чем уверен. Тот, кто меня сейчас слушает, даже из сейчас, который употребляет наркотики, он знает, что сначала это ему нравится. Но когда приходит время, что ты уже начинаешь зависеть от этих наркотиков, каждый наркоман, ложась спать, особенно когда он в его, в кавычках, состоянии, в хорошем состоянии, хочет бросить наркотики. Но утром, просыпаясь в плохом состоянии, он бежит к той же своей черте, к своим же наркотикам. Поэтому, мне кажется, нету такого наркомана. Наркоман, я имею в виду, уже который зависим. Не тот, который начинает. Нету такого человека, который бы не захотел бы, нет, я буду до конца и делать. Ему не нравится это. Потому что это уже не то, что он употребляет наркотики, чтобы что-то почувствовать, как говорится, его удовольствие, кайф в кавычках, а он уже, ему кажется, что он живет так правильно. Хотя это все բայց այսպեսի մի սուտ կա, չէ, այսպեսի մի սուտ կա, երբ որ դու առաջին անգամ թմրադեղ օգտագործում ես, միշտ սատանան, իհարկե շատերը չեն էլ հասկանում, սատանան ասում է ոչ ոք չիմանա։ Սկզբից գաղտնի, ոչ ոք չիմանա, գիտեք ինչի համար, մինչև որ մարդը գերության մեջ լինի, սիրելիներս, ու երբ որ մարդը արդեն գերության մեջ է լինում, ասում է, պետք էլ չի դու ասես, արդեն ես այնպես քո կյանքը կխորտակեմ, որ բոլորին խաբար կտամ, որ դու նարկոման ես, թմրամոլ ես, բայց սկզբից բոլորի կյանքում, եթե նկատել եք, եթե այդպիսի կյանք ունեցող է հիմա մեզ դիտում կամ ինչ-որ մեկը ծանոթ է այս բանին, միշտ սատանան խաբում, ասում է, որ արա ոչ ոք չի իմանա, կամ արա թող ոչ ոք չիմանա, սկզբից գաղտնի, հետո չես կարողանա, միշտ ասում եմ Աստվածաշնչյան մի խոսք կա, որ ասում է կրակը ծոցդ պահես, չես կարա չայրվես, այսինքն չես կարա թմրամոլ լինես, չես կարա թմրամոլությունով զբաղվես ու գաղտնի մնա դա, ու գիտես թմրամոլները այսպիսի մի բան ունեն, իրենք, երբ որ իրենք թմրադեղերի ազդեցության տակ են, իրանք երբեք ոչ ոքի, դաժե թմրամոլը թմրամոլին չի խոստովանում, որ ինքը թմրադեղերի տակ է, ազդեցության տակ է, այսինքն երբեք ինքը չի խոստովանի, որ ինքը թմրադեղ, որովհետև սատանան ասում է խափի, գերության մեջ կընկնես, ու այդ վիճակին անգամ խափում են, ասում են, չէ, ես նարկոտիկ չեմ օգտագործել, ասում են, լսի, եղել է էլի դեպքեր, որ մենք ինքներս դուրս ենք եկել այդ կյանքից թմրադեղերից դուրս ենք եկել ու մարդ կա թմրադեղերը օգտագործում բան ասում ենք ինչով օգնենք քեզ դուրս անենք այս բանի մեջից ասում ով ես ինչի կարիք ունեմ ես թմրադեղեր չեմ օգտագործում ասում ենք տղա ջան մենք էլ ենք այդ ամեն ինչի մեջ եղել չէ որ մի փոքր վիճակիցը երևում է ծանոթ ենք ինչա կատարում հետը Я хотел добавить, наверное, я сейчас знакомую вещь скажу, и тем людям, которые употребляют наркотики, я не знаю, смотрят, они не смотрят, и родителям, которые в семье есть наркоманы. Я помню, я как сейчас помню, сейчас вспомнилось мне, когда отец уже догадывался, что я употребляю наркотики, я помню, что он мне говорил, если ты попадешь в милицию, я не приду туда. Но это, наверное, большая часть родителей говорит, вроде бы пугает детей, чтобы они не употребляли наркотики, чтобы с ними что-то не случилось.
Но я помню, как только я попался, это еще до того, до 25 лет, как меня в колонию послали, а просто попался первый раз в отделение. Вечером меня поймали, на следующее утро отец стоял возле милиции. И также я знаю, все родители вот так и приходят. И это очень опасно. Вот как Артур говорит, дьявол всегда обманывает. Это мы сейчас познали. А тогда мы это не знали. Для нас это все по мирским понятиям. Это, как говорится, украл, выпил, в тюрьму, романтика. Вот дьявол, а по духовно, если смотрим духовно, это дьявол тебя потихоньку тащит к своей концовке, к тому, что он хочет привести тебя к смерти своей. Վալերա, իսկ ընդհանրապես այդ ժամանակ ինչ էր ընտանիքը, քանի որ ծնողից հայրիկից խոսացիր, ինչ էր ընտանիքը քեզ համար տվյալ ժամանակ, արժեք էր իրանց խոսք անցնում էր քո մոտ, սիրում էիր, մի հատ պատմի այնց այդ իրանց ցավերը դե բնականա թմրամոլը տեսնում է, ծնողի ցավը, ծնողի տառապանքը տեսնում է, դե բնականա թմրամոլը առաջի տանջվողն է, ինչ էր ընտանիքը քեզ համար այդ ժամանակ, ինչ արժեք էր, ինչ գին ուներ ու ընդհանրապես ինչ գին ուներ նարկոտիկը ու ոնց եղավ որ հանկարծ հայտնվեց քո կյանքում ու ավելի տեղ գտավ նարկոտիկը քո կյանքում. Я начну с того, я не знаю, сейчас я, может, скажу какую-то вещь, кто-то может сказать, да не, я не такой, ты пока не дошел до этой черты. Но любой наркоман, который идет до последнего я имею в виду, у него на первом месте стоит наркотики, потому что он без этого уже не может. Родители это святое, конечно, но когда ты подаешь власть в капкан, в паутину этих наркотиков, там ничего уже не остается святого. Я не знаю, может быть, кто-то будет мне противиться, но я не знаю ничего такого. Я уважал, любил свою мать, отец, но как только появлялись наркотики, это все уходило на второй план. Все уходило на второй план. Именно наркотики становились моим идолом, богом, как сказать, в кавычках и все такое. И это очень опасно, потому что ты переходишь все границы, ты не смотришь ни на что и ни на чего. Что тебе говорят? Վալեր, իսկ ինչ խորհուրդ կտաս ծնողներին, թմրամոլին արժի տանից դուրս անել, պատժել եւ ինչպիսի մոտեցում տան ծնողները թմրամոլ հարազատներ կամ կանայք, եթե ամուսիններն են այդպիսին կամ ոչ թե միայն թմրամոլ, այլ գերության մեջ լինողները. Կներեք մի բան, ասեմ Վիոլետա ջան, շատ կներես, ես հետո քեզ հետ կխոսամ, կթարգմանեմ, մեր քույրիկը Պարսկաստանից է, ռուսերեն չի հասկանում, բայց կփորձեմ, ասма ներողություն, ես հետո ձեզ հետ կխոսեմ, քիչ թե շատ կթարգմանեմ ինչի մասն էր այսօրվա խոսքը, Վիոլետա ջան. Արժի պատժել թմրամոլին դուրս անել տնից, ինչ ես կարծում եւ ինչպես վարվեն ընդհանրապես ծնողները կանայք թմրամոլների հետ. Я скажу такую вещь. Ովքեր որ Քրիստոսին անգամ չեն ճանաչում կամ ճանաչում են. Я скажу такую вещь. Мои родители, конечно, меня не выгоняли из дома. Я не знаю, сколько у них терпения было и что, но у меня были знакомые, близкие, именно мое окружение наркоманов, которых выгоняли на улице. И это давало еще худшую реакцию, потому что они не то что исправлялись, когда их выгоняли на улицу, они становились еще хуже. Это обратная реакция становится тех людей, Касык, тебе легко говорить, когда у тебя дома такой бардак и все такое творится. Но во всяком случае лучше не становится. Лучше они не становятся, потому что я видел, они еще хуже становятся. На улице выходят, они становятся дикими. Այսինքն կարանք ասենք, որ ընտանիքի թմրամոլը ու փողոցի թմրամոլը կարողանում են ինչ որ առումով տարբերվեն իրարից։ Կարանք տենց ինչ որ բան ասենք։ Я не знаю, ընտանիքի թմրամол и бан թմրամол, мне кажется, потом они в конце концов... Трудно, конечно, держать дома наркомана. Я видел семьи, когда матери, отцы соглашались, что хочешь делай, только дома делай. Ես այս հարցը ճիշտ ասած, երբ որ գրում էի, արժե թմրամոլին դուրս անել տնից, թե կամ պատժել,
այսպեսի մի բան էի նաև հասկանում, որ թմրամոլին դուրս էլ չանես, արդեն ինքը դրսում է, կարա ինքը դրսում լինի, որովհետև արդեն տունը իրան չի հետաքրքրում, որովհետև տունը հակառակ է այդ մեղքին, որը դու գրկած կամ փաթաթված բերում ես տուն քո հետ կամ ապրում ես իր հետ կամ քնում ու արթնանում ես իր հետ։ Ամեն, Աստված օրհնի։ Ասեմ ձեզ, սիրելիներս, մի փոքր կուզենամ առաջ շարժվեմ կամ չգիտեմ ոնց ասեմ Վալերը ինքը իմ հետ բանտում գաղութում ա եղել Կոշի գաղութում 2002 երևի 1-2-3 կարծեմ այդ թվերին մենք միասին Կոշի գաղութում նստել ենք բանտարկյալ էինք կալանավոր էինք ու հետաքրիր էր այն ժամանակ ես հենց նարկոտիկը չգիտեի ինչ է ես հետո եմ նարկոտիկ սկսել օգտագործել բայց էլի Կոշի գաղութից եմ սկսել որտեղ ես ինքս ոչ սիրել եմ ոչ էլ ցանկացել եմ այդպես բաների ձեռք տամ բայց Վալերը հին թմրամոլ էր այսպես ասած մենք տեսնում էինք որ դաժե իրանք որ անում էին sense մի տեսակ չէինք ուզում որ շատ շփում ունենանք այդպիսի մարդկանց հետ բայց այնինչ այդ նույն ցավը կարողացավ բռնել ինձ էլ մի խոսքով մենք իրար հետ անցել ենք նաև այդ ճանապարհը հանցագործ աշխարհում ենք եղել բանտում գաղութում ենք եղել փառք Աստծուն որ այսօր միասին ծառայում ենք Աստծուն մնացածը հետո Վալերան կվկայի մի այսպիսի հարց Վալեր ջան Մինչև վերականգնողական կենտրոն գալը նախքինում երբևիցե քարոզել են քեզ ավետարանը Քրիստոսի մասին խոսել են քեզ թե չէ Я сейчас скажу, я не был никаким-нибудь атеистом, у нас была семья богобоязненная, но, как обычно, никто мне не проповедовал ничего, я даже так скажу, у нас был как бы свой Бог у всех, в миру такое есть значение свой Бог, я даже помню, что у меня на зоне был такой Сурфан Кюнерсенс, очень красивые такие свечки, Момакал Нерсенс, Хачер, Сирон. И мы каждое утро приходили, зажигали свечку, подходили, крестились. Стояли мы секунд 20, смотрели на этот крест, но хотя мы не означали, не знали, что означает этот крест. Поворачивался, уходил, открывал тумбочку, а там у меня заряженный шприц был, и я кололся. Вот это мое отношение. То, что мне кто проповедовал, мне никто не проповедовал. В 2006 году я встречаю один раз с покойным, сейчас уже другом, который Артур, близко с ним был, он с нами как раз отбывал наказание в Коше. И мы встречаем Артура как раз, а я уже знал, что Артур пришел к Богу, уже верующим стал. Честно говоря, я размышлял над этим, но не хотел углубляться. И вот как-то мы встретились, и он начал нам говорит, что вы творите, вы знаете, вы себя убиваете. А мы как раз уже в таком состоянии были, как говорится, не в понятном, невменяемом. И мы стояли, слушали, этот друг, потом уже когда закончился, Артур как раз проповедовал. Ну я сейчас не помню, что говорил, но это было как раз проповедь для меня, как я насколько помню сейчас. И я помню, что этот друг стоял, так уже, да, Артурджан, попрощались с Артуром, он так развернулся, посмотрел, говорит, Валыджан, Горчан, что-то не то. Это он сказал. Я повернулся, ему говорю, Аруй его звать, я помню до сих пор. Асумче Аруджан. Банка. Здесь что-то есть. Почему есть? Потому что я знал этого человека. Вот этими двумя словами мы перекинулись друг с другом и все, забылись. Это было в 2006, по-моему, не то 2007 году. И все. И все, и больше после этого мне никто не проповедовал. Но я считаю, что это было слово, которое первый раз было закинуто. Ես հիշում եմ այդ օրը մի ընկեր ունեինք հիմա մահացել Վալերը ասեց
ու Վալերը իրար հետ, չգիտեմ, իրար հետ հանդիպել էին, դե տենց է, այդ աշխարհում հենց իրար հետ հանդիպում են, մեկ էլ հիշում են այն մյուսին, զանգում են այդ մյուսին, միանում է այդ մյուսը ու սենց, տենց այդ ոնց ասեմ, այդ բռունցքը ոնց որ շատանում է ու մի հատ վատ բանի, մի հատ վատ գործողության գնում են ու հետաքրիր է, երբ որ իրանք զանգեցին ինձ, գնացի, հանդիպեցի ու տենց արդեն ապաշխարել էի ես, կյանքս տվել էի Հիսուսին ու չեմ հիշում ինչ եմ խոսացել, բայց տենց երևի Հիսուսից տենց խոսացել եմ, կյանքիցս եմ վկայել, հա, ինձանից հետո ասма շատ ուշադրություն մի դարձրու այդ ընկերս Վալերին, ինչ էր խոսում բան, ասես գնաց է հավատացյալ է դարձել ու հետո ասեմ ձեզ, այդ ընկերոջս էլ այն ժամանակ Մերեդիկ Պետրոսյանի հետ վերականգնողական կենտրոն որ ունեինք, ընդեղ տարել եմ, ընդեղից դուրս եկավ ու նարկոտիկից էլ հենց մահացավ, ինքը երևի մոտ արդեն մի 10 տարի առաջ մահացել է կամ ավելի քիչ չեմ հիշում կոնկրետ, մի խոսքով ու Վալերը հետո գնում է ուրիշ տեղեր, բայց փնտրտուքի մեջ է լինում ինչ եղավ որ հանկարծ որոշեցիք դառնալ հավատացյալ вот как раз темայի մեջ Я скажу честно, я не собирался становиться верующим, потому что я не знаю. Вот сейчас, например, кто мне скажет, особенно в реабилитационном центре, что пришел становиться верующим, я мало кому поверю, можно сказать. Потому что каждый приходит своими проблемами. Да, приходят наркотики, но я именно когда пришел, я помню, когда я встретил Артура, он у меня спросил, что ты хочешь именно. Я скажу, наркотики я пробовал бросать за эти 30 лет. Если я вам скажу 30 раз, вы, наверное, скажете 100 раз. Я пробовал много раз бросать наркотики, у меня никогда не получалось. Даже я и сидел, не бросал там, и выходил, снова не бросал. Мне закрывался где-то на дачах, не знаю, сам пробовал, потому что как-то иной раз захочется. Ну, каждыми по-разному, лишь бы заглушить, приглушить, вроде сам себя обманываешь, так, самообманом. И у меня никогда ничего не получалось. Помимо этого, я немножко раскрою такие границы. Когда последний раз я свидетель, когда последний раз я лежал в больнице тюремной, меня привезли, уже поймали по последнему делу, меня привезли в тюремную больницу, потому что меня тюрьма уже не могла держать, я умирал. Я весил 35 килограмм. Меня привезли в тюремную больницу, положили на койку, я есть не мог, не то что есть не мог, я воду пить не мог. Мне через капельницу воду подавали, еду давали через капельницу. И я лежал, я помню, утром обход был такой, врачи приходили в тюремную больницу, обходили людей. Я лежал под капельницей, они думали, что я спал, но у меня, я помню, сердце работало. Я слышал, что они проходили, говорят, не, шачи димана, элькор, банчиманат. И вот эти слова я все слышал. И эти слова, я даже помню, как сейчас помню, у меня даже слеза вот такая прокатилась, что неужели все закончилось в моей жизни? Вот такой, потому что память, я помню, что у меня четко, отчетливо, я помню эти слова, у меня до сих пор отзывается. И я помню, они когда уходили, у меня на тумбочке такая кружка была, я вот так еле ее поднял и как-то хотел как будто бросить за ними. И все, ничего не помню. Я отключился, и потом уже я начал восстанавливаться. Но я уже сейчас помню, что уже Бог начал свои дела. Я к чему это говорю? Потому что если даже человек ставит точку, что у тебя закончилась твоя жизнь, никогда не ставьте на эту точку. Последнюю точку жирную ставит Господь. Ամեն բայց ես մտածում եմ այդ ժամանակ, երբ որ մարդը իմ կյանքում էլ է եղել այդ պահը, երբ որ ես գաղութում փրթել էի սաղ թևերս աննակամ էի լինում ու մտածեցի միթե այսպես պետք է մահանամ ու ես մտածում եմ Վալեր, որ սա միգուցե հենց այդ լուր աղոթքն է դեպի երկինք, լուր աղոթքն է ու սթափման այդ արթնանալու հենց ոնց որ կանչն է
որ ոնց որ միթե ես սրա համար էի ծնվել, միթե ես այսքան պետք է ապրեի, ոնց է լուր աղոտ կլինի շատ անգամ, բայց տա Աստված, որ դրանից հետո շարունակես կյանքի մասին ու փոխվելու մասին մտածես, այսպես ասած։ Я анализировал как раз это, откуда, чего и почему я. Даже у меня в тетради написано, почему я, таким вопросительным знаком. Только молитвой. Я снова говорю, у меня семья была богобоязненной, но они верующими не были. Они верующими не были. Но, видать, это молитвы, которые вот годами, вот это и ответы на все молитвы, которые доходят до всех. Так что никогда не оставляйте эти молитвы. Потом я уже начал все это анализировать, что это ответы на молитвы. С чего начался вопрос, что я пришел стать верующим? Нет, я не приходил стать верующим. Я когда пришел к Артуру, он мне спросил, говорит, что ты хочешь? Я понял, что дело не в наркотиках. Наркотики я бросал, снова начинал, это дело не в этом. Дело еще было глубже, в корне была вся моя жизнь. И я сказал, нет, Артурджан, я хочу поменять, я что-то не туда иду. Я чувствую, что это все, конец. Вот это последний мой шанс. Я говорю, я хочу поменять все, с самого корня, всю жизнь вот эту повернуть не на 50 градусов, не на 80 градусов, а на 180 градусов. Ամեն, ամեն։ Հենց սա էլ մեր տեսիլքն է, մեր վերականգնողական կենտրոնի տեսիլքն է։ Մենք ուզում ենք, որ կյանքեր փոխվեն եւ ոչ թե թմրադեղեր ուղակի թողնեն եւ ապրեն առանց Հիսուսի։ Մեր նպատակն է կյանքեր փոխվեն Հիսուսի հետ։ Որտեւ անհնարին է դու ինչ որ բան էլ թողնես, եթե վերականգնողական կենտրոնում եւ չշարունակես Քրիստոսի հետ քայլես, շատ շուտ գալիս է կպնում անորից քեզ այդ խնդիրը։ Ամեն։ Իսկ հնարավոր էր թվում, որ դու մի օր կապրես առանց հանցագործ կյանքի, առանց թմրադեղերի, ընդհանրապես ոնց էր պատկերացումդ հնարավոր էր թվում քեզ այդ ամեն ինչը։ Конечно, нет. Нет, просто это приходит в тот момент, когда ты делаешь шаг какой-то, маленький шаг. Господь, это я сейчас все осознаю, это тогда я еще не осознавал. Никогда если бы мне 5 лет назад, 4 года назад сказали бы, что я должен был стать верующим, именно верующим. Вот сейчас я верующий. Не то, что я бросил наркотики, бывший наркоман, а именно верующий. Потому что если я не буду именно в таком верующем, я не тот человек буду. Опять я займусь именно старым своими делами. Вернусь к старому. Только Бог мог контролировать все мое. Я все отдал Ему. Он меня контролирует все, что я делаю. Այստեղ գրել են, որ ձայն չկա, հիմա ոնց է ձայնը, խնդրում եմ կօգնեք մեզ, ձայնը դզվեց, կա ձայն։ Ոնց որ լսվում է, որտեվ արձագանքում են։ Ունենք ձայն նորմալ է, մեր ձայնը լսվում է, սիրելիներս։ Լավ է, всё, փառք Հիսուսին։ Իսկ Վալեր, այսպես ասեմ, ոնց հայտնվեցիք վերականգնողական կենտրոնում, ոնց որոշեցիք վերականգնողական կենտրոն գալ ու ընդհանրապես ինչ եք կարծում վերջիվերջո արժե լինել եկեղեցում, արժե լինել հավատացյալների մեջ, արժե լինել թիմի մեջ ծառայողների հետ, թե ուղղակի կարող էիր թարգել, թողնել այդ ամեն ինչը, փոխել կյանքդ, հավատալով էլ սիրելով Աստծուն։ Այ մի փոքր ուզում եմ սրա մասին խոսես։ Насчет того, что бросить наркотики, быть просто верующим, даже мне кажется трудно. Особенно тем людям, которые были зависимы от этого. Потому что есть такое слово «падшие». Мы именно были падшие на это, и нам трудно восстанавливаться было. Поэтому, когда я пришел именно в реабилитационный центр, я помню даже Артур через какое-то время, через месяца 2-3, у меня спрашивал:
Айтнуцум, Валерьян, что есть откровение? Я не понимал, что это такое. Потом, когда ко мне пришло откровение, что я должен, кем я должен быть, и куда я должен идти, и где моя цель самая главная. Вообще у человека должна быть цель, и она должна быть бесконечной, потому что любая цель мирская, где-то у нее конец есть. А именно Господь — это бесконечность, это то, что нету конца. И когда я пришел в центр, я именно понял через какое-то время, что я должен остаться. Центр. Как я должен, я не знаю, как это все произошло, но мне как-то со мной что-то происходило. Ко мне начались отвращения ко всему. Ко всему отвращение началось у меня. Я не знаю, наверное, в это время, я уже сейчас знаю, что Господь начал работать. Я сначала начал употреблять алкоголь, немножко противно стало. И потом, я когда встретил Азиаса Артура, я еще готов не был. Но я понял, что уже была какая-то подготовка к этому. И уже когда я созрел, я позвонил, сказал: Артурджан, я с подростом, я уже готов прийти. Именно прийти. Я чувствовал, что уже все, конец. Если я не приду, дальше дьявол меня украдет, и все пойдет дальше. Вот этот момент, кстати, я хочу сказать всем тем, кто в каком-то сомнении: прийти, не прийти, бросить, не бросить. Если пришла такая мысль, запомните, если вы ее не сделали, не употребили, дьявол вас не допустит. Завтра, на следующий день, потом может быть поздно. Աստված օրհնի ձեզ, ես մի փոքր վկայեմ, թե ոնց եղավ, որ հայտնվեց վերականգնողական կենտրոնում Վալերան, ուրեմն գալիս է Երևան, զանգում է, ասում է ուզում եմ քեզ տեսնեմ, գալիս է տեսնում ենք, ու երբ որ տեսնում եմ, պետքա գնալ Ղափան, որ ինչ որ անձնագիրը հաներ, ու այդտեղ գնում ենք մի կտոր հաց ենք ուտում, ու ասում եմ բա ուր ես գնալու, ասեց Մասիս պետքա գնամ, ընդեղից առավոտյան գնամ Ղափան, անձնագրիս հետևից, ու մենք այդ ժամանակ նոր վերականգնողական կենտրոնը սկսել էինք, արդեն մի քանի հոգի ունեինք, տուն էինք վարձել վերականգնողական կենտրոնի համար, ու Սուրբ Հոգին այնպես հստակ ասեց չթողնես գնա Մասիս, ասում եմ ինչ անեմ, տար հետդ վերականգնողական կենտրոն, ու վերականգնողական կենտրոն ես այդպես չի էլի, որ դրսից մարդիկ տանում եմ այնտեղ քնում են, հետո ելնում գնում են իրանց գործերին, այդպես չի, ովքեր որ ուզում են մտնում են ու 7 ամիս վերականգնողական կենտրոնն են անցնում, կյանքները Քրիստոսին են տալիս, մի խոսքով հոգևոր կյանք են սկսում։ Այդ ժամանակ սենց մտածում եմ ոնց տանեմ, ինքը ծխում է, խմում է, դե սենց էլի դրսից մարդ չենք բանանում, էլի մանավանդ սիգարետով ներս մտցնես։ Մի խոսքով ասի Վալեր, արի գնանք ես քեզ տանեմ մեր վերականգնողական կենտրոն, բայց սիգարետը դվան դուրսը պետքա դնես ինչ որտեղ, առանց սիգարետի է, որովհետև կենտրոնը սիգարետ չեն ծխում։ Մի խոսքով, ասեց հա, խնդիր չկա, գնացինք սիգարետը դրեց դուրսը, ինչ ուներ չթույլատրվող դրեց դուրսը, ու մենք մտանք վերականգնողական կենտրոն, տես մեքենա էր առավոտյան գնալու, ուղարկեցի Ղափան իրան, ու ասեց ես կգնամ, քեզ կզանգեմ, չէ, տենց կգնամ, քեզ կզանգեմ, քիչ թե շատ ոնց որ սենց ծանոթացրեցի կենտրոնը, ինչով է զբաղվում, ինչ ենք անում, մի խոսքով սենց, ասեց ես քեզ կզանգեմ Արթուր, քեզ կգտնեմ, ու անցավ մի շաբաթ, տենց չէր զանգել, ես զանգեցի, ասի ոնց ես, բա я тебя не забыл, քեզ դեռ կզանգեմ, քեզ չեմ մոռացել, պետքա զանգեմ, հա, ինչ որ պատրաստ չեմ դեռ, բայց ես չեմ ասել ոչի բան, որ արի ռեփ ցենտր կամ ինչ որ բան, ասի ոնց չես, բա ես քեզ զանգելու եմ, դեռ պատրաստ չեմ, անպայման ես քեզ զանգելու եմ, սենց, ասի լավ, ու մյուս զանգը արդեն եղել է, չգիտեմ քանի օր հետո է եղել, հա, ինչքան անցավ, երևի 10-15 օր արդեն դրանից հետո անցնում է ու արդեն անձնագիրը ստացած գալի զանգում է ասում է я готов уже, ասում եմ ինչն ես готов, բայց ուզում եմ վերականգնողական կենտրոն ու այդպես եկել է, շնորհակալ ենք Աստծուն, փառք Աստծուն, որ եկար, քայլ արեցիր Քրիստոսի մեջ, Վալեր ջան, օրհնված ենք քեզանով, կստացի
այստեղ նայում եմ մեր հետ նստող մարդիկ կան գաղութում կոշի գաղութում նստող մարդիկ կան հիմա ուղի եթերով դիտում են Աստված օրհնի ձեզ տա Աստված վայելեք ու ապրեք այն կյանքով, որը որ Քրիստոսն է ձեր համար պատրաստել ձերնես։ Մենք ուղղակի մեր համար չենք փրկվել, մենք փրկվել ենք շատերին տարածելու համար, շատերին ավետարանը բաժնեկցելու համար ու ինչի չէ ծառայելու համար ձեզ, եթե կարիք կլինի, մենք սիրով ձեզ կծառայենք Հիսուսյանով։ Վալեր ջան, հեշտ էր վերականգնողական կենտրոնում, թե ոչ։ Շատերին, որովհետև այս հարցը ուզում է, շատերը չեն հասկանում ինչա վերականգնողական կենտրոնը, արի վերականգնողական կենտրոնի լավ ու վատ, դժվար ու հեշտ բաների մասին մի քիչ խոսենք։ Лав, я никого не хочу не пугать реабилитационным центром. Во-первых, это ты все, что делаешь для себя, делаешь. Но, знаете, вот, например, я возьму свою жизнь. Если я 30 лет жил этой жизнью, как трудно ее снова менять. С корнем надо все менять. Тем более, если меняешь, с корнем менять. Ներողություն, մի հատ բան ասեմ, իմիջիալոց Վալերը իր սանրվածքը փոխել է։ Հիմա այս կողմը սանրվում, բայց մի ժամանակ այն կողմ էր սանրվում։ Մի օր, հա, թզբեխը մանավանդ, մի խոսքով կան բաներ, որ շատ դժվար է։ Ու ես ասում եմ Վարշավիրիս հետ եմ մի օր այդ հայտնությունը ստացի, ասում եմ մենք մազերներս, մեր մազերի պրիչոս կան, որ կողմ որ սանրում ենք։ Սկի էդի հեշտ չենք փոխում հակառակող։ Վալերը էդ էլ արել, Փառք Աստծուն, իրոք դժվար է, բայց պատմի։ Я именно самое главное, как я говорил, чтобы цель была. Знаете, если у тебя есть цель, вот я как сейчас помню, когда я пришел в центр, на этих весах было то, что Артур сказал, сигареты курить нельзя, телефон нельзя, а тогда мой брат еще сидел в местах не столько отдаленных, это нельзя, то нельзя, и я говорю, как нельзя, я не смогу так. И для меня это вообще было как-то дело, я не соглашался с этим. Вот на этих весах было вот это все вместе, а на этих весах была моя жизнь, которая уже заканчивалась. И главное была цель в том, что я выберу сейчас. Вот эти сигареты, там, наркотики и все такое, или вот эту жизнь, которую я должен жить. И, конечно, вот это победило. Я сказал, все, я откладываю в сторону. Поэтому, если кто приходит в центр, это лично мой совет, должен все отложить в сторону. Все предоставить Господу. Все оставляешь в сторону и приходишь, как говорится, раздетый ногой. 100%. Մեկ ասում եմ, որ հիմա թմրամոլները, երբ որ մեզ դիմում են կամ ալկոհոլիկները կամ կախվածության մեջ լինողները, այսպիսի մի հայտնություն է բացի Աստված ասում է, նայ իրանք ու իրանց եմ հենց ասում, հիմա ապրում ես մեռնելու համար, չէ, գնալով մեռնում ես, կործանվում ես։ Արի մեռի ապրելու համար։ Այսինքն կտրվի ինչ-ինչ բաներից, կտրվի քո սովորություններից, կտրվի, չգիտեմ, աշխարհի հետ կապից, նարկոտիկներից, արբեցողությունից, կտրվի այդ անխաղաղությունից, մեռի ապրելու համար։ Ու իրոք վերականգնողական կենտրոնը կասեմ, որ երանելի ժամանակներ են վերականգնողական կենտրոնը Աստվածաշնչի հետ ծանոթանալու, չէ, Աստծո հետ աղոթքներ սովորելու, ուսումնասիրելու ընդհանրապես հոգևոր կյանքը մոտիկից, որտեվ ես ինքս քրիստոնյա լինելով, սիրելիներս, անկեղծ եմ ձեզ ասում, ես քրիստոնյա բառն եմ իմացել, հավատացյալ բառն եմ իմացել, Աստված բառն եմ իմացել, մեկի Աստվածաշունչ բառն եմ իմացել։ Ես դրանց ոչ մեկի էությունը, սիրելիներս, ցավոք սրտի չեմ իմացել։ Բառերը իմացել եմ հավատք, աղոթք, կարդալ, Աստվածաշունչ, եկեղեցի, Աստված, ես դրանց բառերը բոլորը գիտեի, բայց էության հետ հանդիպեցի ու էության հետ առնչվեցի այն ժամանակ, երբ որ ես վերցրեցի ու քայլեցի այդ ճանապարհով ու մեկ-մեկ ասում եմ աշխարհում եմ հավատացել, աշխարհում եմ սիրել Աստծուն, աշխարհում եմ աղոթել Աստծուն, բայց կյանքս չէր փոխվում։ Ու երբ որ եկա Քրիստոսին հետևելու, ինչ եղավ, կարելի ասել ճանաչեցինք այն Աստծուն, որին աղոթում էինք առաջ, ճանաչեցինք, հանդիպեցինք այն Աստծուն, որին
սիրում էինք այն ժամանակ, որին հավատում էինք այն ժամանակ, ճանաչեցինք ու իրոք Փառք Հիսուսին այս ամենի համար Amen. բաներ ուզում ավելացնել։ Именно вот эта цель, у человека должна быть цель, куда он идет. Знаете, вот в той жизни, которая у нас тоже была цель, но она была цель в бездну. Цель в бездну. А эта цель, потому что я уже когда пришел сюда, я уж не такой уж доверчивый, я мнимый человек был. Я все внимательно смотрел, когда Артур читал Библию, я все, она первый раз для меня это Библия. Я сидел, проверял, что правильно все, правильно совпадает все. Я проверял все, но потом, как написано, познайте истину, истину познает вас. И вот я познал, освободит вас. И я познал именно истину, что это правильный путь. Փառք Աստծուն, ովքեր որ նոր են միացել կամ չգիտեն, մի փոքր ծանոթացնեմ, մեր հյուրն է, իմ հյուրն է, մեր վերականգնողական կենտրոնի ծառայող Վալեր Նիկողոսյանը, իմ օգնականն է, մոտ 4 տարի չէ, 4 տարի է արդեն, 4 տարի է արդեն ապաշխարել է, վերականգնողական կենտրոնով է սկսել հոգևոր կյանքը, ավարտեց վերականգնողական կենտրոնը 7 ամիս, այնուհետև ցանկություն հայտնեց, որ ուզում եմ մնամ, ծառայեմ Հիսուսին, չգնաց վերականգնողական կենտրոնից, մնաց, ծառայեց ու մինչև հիմա մնաց, ծառայում է, այ կասեք մի փոքր ձեր բացի հոգևոր կյանքից, նաև ես տեղյակ եմ ու շատերը միգուցե մեր դիտողներից տեղյակ են, որ դու ամուսնացել ես։ Да, это Քո համար սա սպասելի, հավատալի բաներ չեմ անում, մի փոքր այդ բաներից ընտանեկան պատմեմ։ Это для меня было что-то новое, потому что я в своей жизни, это тоже у меня дьявол, кстати, украл. Я не знал ничего, семейной жизни у меня не было как таковой. Я помню, что с первой женой, когда я поженился, но я весь в наркотиках был, у меня даже ребенок родился, ее мать подымала, воспитывала и все такое. Я этого как бы чем чаша или в общем. И когда вот я встретил свою супругу нынешнюю, я понял, что это что-то новое для меня, но оно должно быть, тем более оно соответствует плану Божьему. Семья – это план Божий. И когда я встретил свою супругу, я с ней, когда познакомился, я тоже, это было очень удивительно. Я когда ее увидел первый раз, мне Господь ее вот так показал, но потом я как понял, он говорит, вот ты видишь, она будет, но не сейчас. И на самом деле 2 года я вот так все подходил, мы общались, но потом в конце, когда мы уже должны были соединиться, жениться, все, я сказал своей нынешней жене уже своей сказал, я и ты, мы должны быть, мое служение и моя семья, это должно быть что-то неотделимое. Amen. Я не смогу без этого. И мы сейчас живем, можно сказать, на этой основе, потому что все, что у меня сейчас есть, именно дано мне через Бога. Amen. Amen. Все, что у меня сейчас есть, я благословен. Я не говорю, что там, ну я сейчас благословенен, именно благословенен во всем. Amen. Кстати, 52 տարեկանում ամուսնացել, չէ՞։ 52 տարեկանում ամուսնացել, վերականգնողական կենտրոնից հետո, ավարտելուց հետո, այնպես որ երբեք չասեք ուշ է, երբեք ուշ չի, եթե ձեր կյանքները փոխվում է, եթե ձեր կյանքերում փոփոխություններ լինում է, իհարկե մենք մաքսիմում այնպես ենք անում, որ ովքեր որ ընտանիքներ ունեն ու քանդված, բաժանված են, փորձում ենք վերականգնվեն ընտանիքները միանան ընտանիքներին ու շատ վկայություններ ունենք, բայց ովքեր էլ որ արդեն նոր են ուզում ամուսնանան, նոր կանայք են ուզում ունենան, արդեն այն կանայք մահացած են լինում կամ չգիտեմ ինչ խնդիրներով չգիտեմ որտեղ են լինում, մի խոսքով ամուսնանում են, այսինքն այդ ռուսերեն մի հատ բառ կա, բիվշի նարկոման не бывает,
Աստծո մեջ էդի չի գործում բիվշի նարկաման բիվայել только Աստծո ճանապարհով քրիստիանский путем քրիստոնեական կյանքով Սիրելիներս այնտեղ ինձ մեծի հարց են գրեի չի լինում որ մի քանի անգամ նարկոտիկ օգտագործում ու թարգում ու էլ չի օգտագործում ես ձեզ ասեմ առանց Հիսուսի շատ վտանգավոր է կարող է 5 տարի հետո ես չեմ ուզում էդի դավանեմ բայց մի հատ 5 տարի հետո նենց է վերադառնում կարող է 2 տարի հետո կարող է 5 տարի կարող է 10 տարի հետո այդ նարկոտիկը նենց կարա վերադառնա մարդու կյանք որ սենց երբեք ոչ երազել էր, ոչ ցանկացել էր, ոչ դրա մասին մտածել էր, բայց ինչա թե մի քանի անգամ օգտագործե ու թողել է, չկա ծածկոց, չկա պաշտպանություն, նորից վերադառնում է էդի։ Կներեք, ինչև է, Աստված օրհնի ձեզ, մի քանի հարց էլ ու վերջացնում ենք շուտով, Փաստորեն Վալեր ջան, 30 տարվա թմրամոլ ես եղել նախկին երիտասարդ տարիներ այդ բանտերում ես անցկացրել անգամ գաղութում բանտում այսպես հասկացանք որ մահից Աստված փրկե 35 կիլո էիր հասել մահանում էիր լսեցիր որ բժիշկներ ասցին որ մահանում ես անգամ բարկացա 2 օրվա կյանք մնացել անգամ բարկացար բայց Աստված ողորմեց մի խոսքով կյանք տվեց, շարունակեցիր ու այդ կյանք տալու նպատակն ու իմաստը հասկացար։ Վերջը աննպատակ չես շարունակել ապրել։ Փառք Աստծուն, որ Քրիստոսի մեջ ես։ Ինչ արժեք ընդհանրապես ինչ արժեք է Քրիստոսը քեզ համար արժեք Քրիստոսին կյանքը տայիր վերջո արժեք Քրիստոսին գալ Փոշմանել ես, չես փոշմանել, ոնց է, այ գուզենամ մի փոքր սրա մասին խոսես։ Все, что вы сейчас видите, это все творение, то, что сделал Господь. Я снова говорю, если бы можно было вернуть 4 года назад, видели бы, никто бы не поверил бы, что это я. Даже вот сейчас, кто меня видит, помнит тогда. Это все, что сделал Господь. Я снова говорю, поднял на ноги, теперь скажите, как бросал, чего бросал. Все отдаешь Господу, и Он тебе ставит на ноги. Именно Христос дает то, что тебя не было. Вернее, то, что тебе положено, но ты его не получил. Конечно, стоит. Не то, что стоит, а без этого никак. Я снова говорю, я если сейчас не буду верующим, если я не буду с Христом, я стану таким же Валером. Մեկ ասում եմ, եթե Քրիստոսը մեր համար արժեք չլինի, թանկ չլինի, մենք Քրիստոսի համար կամ վերջո Քրիստոսի առաջ չենք դնի այն բաները, ինչը մեր համար թանկ ա եղել կամ կախվածություն ենք ունեցել։ Վերջո եթե Քրիստոս արժեք թանկ չլինի, չէ, չենք կարող ինչ-որ բան անենք իր համար, թողնենք իր համար առավել եւս, չէ։ Я даже одну вещь такую скажу, знаете, мой отец, моя мать, конечно, не желали, чтобы я вырос наркоманом, преступником и все такое. Они хотели, чтобы у меня было все хорошо, благополучная семья, жена, дети, все такое. Любой родитель не желает для своего ребенка, чтобы он жил вот такой жизнью, которой он живет. Но не все может дать родитель. Родитель может дать тепло, деньги, не знаю, все, что хочешь. Но то, что может дать Господь, этого даже физические родители не могут дать. Это я 100%. Я очень люблю своих родителей, хотя не могу. Но то, что мне дал Господь, мне родители не могли дать. Никто даже не может. Վալեր ջան, ինչ երազանք, ինչ տեսիլք ունես։ Տեսիլք, я снова говорю, вот сейчас мне 55 лет, я большей части сейчас для молодежи хочу, чтобы они слышали. Մի հատ բան ասեմ, ուշադիր լսեք հիմա ինքը ինչ տեսիլք, ինչ երազանք է ասում ունի։ Ու դուք կտեսնեք մարդիկ, որոնք 30 տարի նարկոտիկ են օգտագործել, որոնք Քրիստոսին չեն եկել, որոնք Քրիստոսին չեն ճանաչում, այս հարցը տվեք։ Ու կտեսնեք տարբերությունը սերելներս, ապաշխարած մարդը թեկուզ եւ 50 տարեկան է, թեկուզ եւ 30 տարի նարկոտիկ է օգտագործել, ինքը իր երազանքներն ու տեսիլքները
ու այն մարդու, ով որ դեռ Քրիստոսին չի եկել, բայց մոտ 30 տարի նարկոտիկ է օգտագործել, կտեսնեք տարբերություն, այսինքն Աստված վերջ-վերջո տալիս է երազանք էլ, տեսիլք էլ։ Կներես Վալեր ջան, ինչ երազանք, ինչ տեսիլք ունես դրանպես։ Я скажу, такое видение у меня вообще, я из Библии скажу, я и мой дом будем служить Господу. Служить я это не просто слова такие говорю, какие-то огромные лозунги. Служить имею в виду таким людям, я вам честно скажу, мое окружение, именно мое окружение, которое было моего возраста, никого нету из живых. Я во всяком случае не знаю, может и есть, может быть я не знаю. Они умерли, кто от наркотиков, кто в лагерях, кого убили, я не знаю. Артур по возрасту немножко моложе меня. Поэтому у меня цель такая в этом служении, чтобы помогать людям, особенно молодым, вот куда они сейчас идут, я просто, может, знакомую вещь скажу, оттуда я уже пришел. Амин, амин. Оттуда я уже пришел, там ничего нету, там только бездна. Это не просто слова, я снова говорю красивые. И я решил, что я буду до конца служить, помогать людям. Не знаю, как смогу. У меня немножко языковой барьер есть, я во всяком случае научусь немножко на армянском чисто общаться, чтобы это. Но все, что у меня есть, я сейчас отдаю пока. И буду отдавать. Ամեն, ամեն։ Սխալ կլինի, չէ, որ ինչ որ արել է Քրիստոսը մեր կյանքում, ինչ որ ճաշակում ենք մենք չտանք այն մարդկանց, որոնք այդ դառնության մեջ են, որտեղից մեզ հանել է Քրիստոսը։ Конечно. Я даже вот я откровение получил тогда, вот когда Артур меня спрашивал, я откровение получил такое, что что я могу дать Господу? Все принадлежит Ему. Что я могу дать? Ничего. Только свою жизнь. И я буду его дело делать. И не буду смотреть, он будет мое дело. Я знаю, что это Библия так говорит. И я решил помогать людям. Людям помогать. Իհարկե մեր գլխավոր տեսիլքն ընդհանրապես մեր ամենակարևոր նպատակը ես մտածում եմ Քրիստոսինը լինելն է։ Նախ եւ առաջ իրենը լինենք, հետո իրենը անենք, ինչ որ կանենք։ Աստված օրհնի ձեզ, մի հատ Վալերը մի օր բան էինք խոսում, ասում է եթե անգամ մենք հավատացյալ լինելով, ստեղ կյանքներս Հիսուսին տալով, հավատացյալ լինելով, մեռնենք, գնանք ու տեսնենք, որ այս ամեն ինչը հավատքի կյանքը չկար, այդպիսի բան սուտ էր, մենք ոչինչ կորցրած չենք լինի։ Բայց եթե մենք չհավատանք Աստծուն, մեռնենք ու գնանք տեսնենք, որ այս ամեն ինչը իրական էր, մենք շատ բան կկորցնենք։ Ամեն, Աստված օրհնի ձեզ, շնորհակալ եմ Վալեր ջան, ծերներս Աստված օրհնի ձեզ, մենք էլի երկուշաբթի օրը կունենանք ժամը 6-ին ուղիղ եթեր, եթե ժամանակ կունենաք կամ մարդիկ կունենաք, որոնք կախվածությունների մեջ են, կարող եք իրենց էլ խորհուրդ տալ, թող դիտեն միանան, ինչի՞ չէ, ամեն խորհուրդ, ամեն վկայություն կարա մարդկանց ուղղակի օգնի դուրս գան ու ճանաչեն ճշմարտությունը, կարդալով Աստվածաշունչը, աղոթելով Քրիստոսին։ Թող Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, աղոթենք թմրամոլների, ալկոհոլիկների, բանտարկյալների համար, շնացողների համար, հարբեցողները, ովքեր որ գերության մեջ են, չեն կարողանում դուրս գան, աղոթենք իրանց ընտանիքների համար, իրանց համար, սիրելիներս, որովհետև մենք գիտենք այդ ինչ դառնություն է, մեզը տեղից է անել, ինչի մեջ միգուցե այսօր մարդիկ են, որ դուք էլ գիտեք, ճանաչում եք կամ հենց ինքներդ եք։ Դրա համար մենք փորձենք Քրիստոսի ողորմությունով կանգուն մնանք, ամուր մնանք, փորձենք ձեռք մեկնենք մնացած թմրամոլներին, ալկոհոլիկներին։ Իհարկե շնորհակալություն ենք հայտնում բոլորին, ովքեր որ մեր կողքին են, վերականգնողական կենտրոնները, թե սնունդով, թե ֆինանսով, թե աղոթքներով, թե սրտացավությունով, ունենց մարդիկ կան, որ իրականում չեն էլ կարողանում ոչինչով կողքներս կանգնեն, այնպիսի սրտացավությունով են կողքներս կանգնում, որ իրականում տեսնում ես, որ չգիտեմ, ուղղակի փառք Հիսուսին։
Մենք իհարկե վերականգնողական կենտրոններից անընդհատ ասում եմ տեղեկություն եմ տալիս մենք անենց փուլի ենք ասել հենց հիմա մի հատ կանացի վերականգնողական կենտրոնի կարիք ունենք որ սկսենք որտեվ սենց այն որ ծնելու կետին է եկել ու ուժ չկա ծնելու ոնց որ այդ վիճակն է մի հատ էլ տղամարդկանց որտեվ վերականգնողական կենտրոն արդեն լիքն է չեն կարողանում նոր մարդիկ վերցնենք բայց ցանկացողները լիքն են Մեզ պետքա տուն վարձենք, որ 3-րդ, 4-րդ արդեն վերականգնողական կենտրոն ունենանք, աղոթեք դրա համար, եղեք ուղղակի սենց ասեմ, եղեք սրտացավ աղոթող մեզ հետ միաբանված ու հաստատ ես հավատում եմ, որ Աստված դռներ կբացի, մենք վերականգնողական կենտրոնները կշատանանք։ Այս ծառայությունը այնպես է, չես կարա մի հատ չես կարող մի հատ վերականգնողական կենտրոն բացես, նստես ու սենց տարիներով սպասես, սենց դե լավ է, հենա գալիս են, գնում են մի քանի հոգի, աճում են, քանի մեղավորները կան, թմրամոլները, ալկոհոլիկները կան, շատանում են, շատերը ուզում են ու չեմ ուզում հնարավորության պատճառով որոշներին մերժենք, չկարողանանք վերցնենք վերականգնողական կենտրոն, այնպես որ խնդրում ենք մեր կողք եղեք ձեր աղոթքներով, թող Տերը դռներ բացի մյուս վերականգնողական կենտրոններ ունենանք մերը մի վերականգնողական կենտրոնը մեր սեփական տարածքն է, տունն է, մյուսը վարձով ենք իհարկե վերցնում, բայց կոմունալներով ու վարձով ինչքան կարողանում ենք այս երկուսն ենք։ Մի խոսքով աճելու համար, առաջ գնալու համար նոր դռներ են պետք, նոր հնարավորություններ են պետք, որոնց համար կցանկանանք աղոթեք։ Եկեք միաբանվենք հիմա սիրելիներս Հիսուսի անունով աղոթենք Թող Տերը օրհնի ձեր թմրամոլներին, ալկոհոլիկներին, բանտարկյալներին, շնացողներին, կախվածություն մեջ բոլոր ովքեր որ գերության կախվածության մեջ են։ Ես պատկերացրեք մի հատ վկայություն տամ հենց թարմ այսօրվա վկայություն նոր ծառայությունից առաջ եմ հանդիպել այդ տղայի հետ։ Պատկերացնում եք մարդը ուզում է գնա ինքնասպան լինի, մի խոսքով Աստված սրտին դնում է, գիշերը արթնանում է, մտնում է YouTube ու իմ վկայությունն է նայում, ասում է ոչ քո էջը մտել եմ ընդհանրապես, ոչ տենց բաներ նայել եմ, հենց առաջի էջին քո վկայությունն է բերել ու սեղմել եմ վրան, բացվել է վկայությունը նայել եմ ու ասում է ներսս հիմա մի բան, ասում է այն ներքին ձայն ինքը չի հասկանում, որ Աստված է իրան ուղղորդել, ասում է գնա այս տղային տես, ես էլ տվյալներս հեռախոսահամարներս թողել եմ YouTube-յան էջում, որտեղ մեր անես ծառայությունն է, որ խնդիր չկա, թող զանգեն, թող վազվզենք, այցելենք, գնանք, գանք մի խոսքով։ Ծելները զանգում է, գալիս է, ուզում է գնա մի խոսքով ուզում է գնա ինքնասպանություն գործի, գնում է որ ինքնասպանության գործի, նայեք ինչ հետաքրքիր վկայություն է ծելներս, թարմ այսօրվա բան եմ ասում, ուզում է գնա ինքնասպան լինի, գնում է մոստի վրա որ ինքնասպանություն գործի ու ասում է ասենց մտածել եմ որ պետքա հելնեմ ու ինձի գցեմ, էլ ոչ սպասեմ, էլ ոչ մարդիկ հավաքվեն, ասում է գնում եմ որ ուզում եմ ինձի գցեմ, ասում է մի հատ աղջիկ ինձանից առաջ հելնում կախվում է մոստից ժողովուրդը հավաքվում են, ասում է, ամբողջ ոստիկաններով բան, ու այդպես ասում է, ես չեմ կարողանում ինքնասպան լինեմ, հետ եմ գալիս ու ասում է, այդպես սրտից մեջ Աստված դնում է մի խոսքով, որ գամ տեսնեմ քեզ, եկավ աղոթեցինք, որ նայես ոչ մի բանի համար, ստից խնդիրների համար, ցելից, սատանան ոնց կարա մավան ոգին, ինքնասպանության ոգին բերի ու չնչին բաների համար, պարտքեր երևի խաղադրույքներ, սենց ինչ որ, իտո ընկերներ ասել են, որ խնդիր չկա պարտքի մասին հոգ մի արա, մի խոսքով, ծելներս արեք աղոթենք, որ այս դիվային հարցակումներ այդ մարդկանց վրայից հեռանա, ծելներս այնպիսի լավ գանձեր, գանձ երիտասարդ, այնպիսի ցանկացած տարիքի իհարկե, այնպիսի գանձ սրտեր, գանձ մարդիկ կան, որ այդ գերության մեջ են, աղոթենք թող Աստված պահի մինչև ճանաչեն ճշմարտությունը, ճանաչեն Քրիստոսին, գան ու փրկվեն։ Սիրելի Հիսուս ջան, մենք գալիս ենք քո առաջ, խնդրում ենք Հիսուս, որ դու ողորմած Տեր իմ Աստված, ողորմես այս ծառայությունը վերականգնողական կենտրոնները ծառայողներին, բանտարկյալներին, Տեր իմ Աստված, ալկոհոլիկներին, թմրամոլներին, Տեր կախվածության մեջ լինողներին, ովքեր որ հարբեցողությամբ են տարված, ովքեր որ շնությամբ են տարված, ովքեր որ խաղամոլությամբ են տարված,
Տեր իմ Աստված, ովքեր որ հանցագործ կյանքին նվիրվել են ժամանակին, բայց հիմա հիասթափված են, հասկանալով որ դառնություն է դա, խնդրում ենք Տեր, բաց նրանց վրա լույս, բաց նրանց համար ճանապարհ, ու հավատում ենք, որ կա այդ լույսը, կա այդ ճանապարհը, ու դու ուզում ես, որ նրանք փրկվեն, ու դու ուզում ես, որ ոչ ոք Տեր իմ Աստված ջան դժոխք չգնա, այլ փրկվի, դարձի գա, աղոթում ենք Տեր, քանդես այդ գերությունը, քանդես այդ սուտը նրանց կյանքից, թող ամեն թմրամոլ դարձի գա ու փրկվի, ամեն հարբեցող դարձի գա ու ապաշխարի ու փրկվի, ամեն խաղամոլ թողնի այդ խաղադրույքները դարձի գա ու փրկվի այդ գերությունից, ամեն շնացող, ամեն հանցագործ մտածելակերպ ունեցող, ամեն բանտարկյալ թող ճանաչի քեզ որպես ճշմարիտ Աստված, Սիրելի Հիսուս, կպիր նրանց սրտին, ոնց որ կպար մեր սրտին, որովհետև մենք չէինք որոշել, որ փրկվեինք, դու որոշեցիր, որ մենք փրկվեինք եւ մենք արձագանքեցինք։ Խնդրում եմ այսօր մարդկանց համար Տեր, որոնք գերության մեջ են, որոնք հենց հիմա կախվածության մեջ են Տեր, որոնք հենց հիմա մեզ դիտում են, որոնց հարազատներն են հենց հիմա մեզ դիտում, Հիսուս Քրիստոսյանով թող դուրս գան գերությունից, թող դուրս գան այդ կախվածությունից, Հիսուսյանով, եթե Արտուր անունով տղա կա ու մեզ դիտում ա ու թմրադեղերի կախվածության մեջ ա, հանցագործ կյանքի մեջ ա, Աստված քեզ հենց հիմա ասում ա, թող այդ ճանապարհը վազիր դեպի խաչը, վազիր դեպի Գողգոթա, վազիր դեպի ավետարանն ու փրկությունը, Աստված քեզ ա սպասում ու երկար ժամանակ քեզ ա սպասում, թող այդ կյանքը հետ վերադարձի Հիսուս Քրիստոսյանով, Տեր շնորհակալ ենք քեզ, փառք ենք տալիս քեզ, օրհնիր քույրերիս, եղբայրներիս, օրհնիր մայրերին, կանանց, որ չհիասթափվեն, այլ մինչև վերջ աղոթեն ու սպասեն նրանց փրկությանը, սպասեն նրանց փոփոխությանը։ Շնորհակալ ենք սիրելի հոգի, սիրելի Աստծո հոգի, սիրելի Աստված, սիրելի Հիսուս Քրիստոս, մենք քեզ ենք հրավիրում բոլորի տներում, ովքեր որ հենց հիմա թմրադեղերի պատճառով, սատանայի արած հնարքների պատճառով, ալկոհոլի պատճառով, խաղամոլության պատճառով, շնության, հանցագործության պատճառով տների մեջ խավար ա եկել, քեզ ենք հրավիրում այդ տների մեջ, քո լույսն ենք հռչակում այդ տների մեջ, թող գա լույս, թող գա փոփոխություն Հիսուսյանով եւ լսենք վկայություններ Տիրոջ փառքի համար, մեր Հիսուսը խաչվել ա, որ դու չմանաս, ով դիտող, ով սրտիդ որ կպնում ա, հենց հիմա դու արցունքներով ես աղոթում, Հիսուսը քո համար խաչվել ա, որ դու կյանք ունենաս, դու չես մեռնի, դու կապրես ու Տիրոջ փառքը կպատմես ու մեր թիմից միասին Քրիստոսի թիմից կլինես ու կծառայենք ու ճայիճի մեջ լինողներին կօգնենք։ Հիսուս Քրիստոսյանով աղոթեցինք։ Շնորհակալ ենք Տեր ջան։ Հալելույա։ Ամեն։ Աստված թող օրհնի ձեզ սիրելիներս, մենք աղոթում ենք բոլոր կարիքների համար, որ գրել եք այստեղ, դիմել եք մեզ, Հիսուսի անունով աղոթում եմ քո կարիքի համար, քո խնդրվածքի, քո գրածի համար, թող Տերը ողորմի եւ իր երեսը փայլեցնի եւ պայծառեցնի իր վրա իր փառքը եւ իր փրկությունով այցելի Հիսուսի անունով։ Տեր շնորհակալ ենք։ Հալելույա։ Աշխարհի որ ծերում էլ որ դիտում եք, որ խնդրում եք ստեղ գրված աղոթեք, մենք ձեր համար սրտանց աղոթում ենք քո կարիքի, քո հիվանդի, Հիսուսի անով, քո գերի, քո կախվածության մեջ լինողի համար աղոթում ենք սրտանց, անկեղծ Հիսուսը վկա է, որ նրանք ազատություն ունենան եւ ծառայեն Քրիստոսի արքայության համար։ Փառք ես Տեր ջան, փառք ես Հիսուս ջան, թող քո արքայության բաժին լինեն թմրամոլները, ալկոհոլիկները, բանտարկյալները, խաղամոլները, թող դարձի գան ու քո արքայության բաժին լինեն այ Հիսուսի անով։ Հալելույա։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ սիրելիներս, շնորհակալ ենք, որ դիտում եք մեր հետ եք, թող Տերը ողորմի տանի առաջ մեզ։ Մենք մի հատ աղջկա տեղ ունենք վերականգնողական կենտրոնում, եթե գիտեք թմրամոլ, ալկոհոլիկ կամ շնացող կամ խաղամոլ աղջիկ, որ ուզում է կյանքը փոխի, մի հոգու տեղ ունենք, կարող ենք վերցնել, խնդրում եմ մեզ դիմեք, ինձ անձնական նամակով գրեք, ես կարձագանքեմ։ Աստված օրհնի ձեզ, սիրում եմ ձեզ, մյուս երկու շաբթի ժամը 6-ին կհանդիպենք։ Ամեն։